Կապանի լավագույն դպրոցներից մեկի TV3 միջնակարգ դպրոցի ճանաչված եւ հարգարժան տնօրեն Էդուարդ Բեգլարյանը թոշակային տարիքի անցնելու կապակցությամբ ազատվել է աշխատանքից եւ նշանակվել տնօրենի պաշտոնակատար, մինչեւ սահմանված կարգով փոխարինողի նշանակումը։ Սահմանված կարգն էլ դպրոցի խորհրդի կողմից նախատեսում է ընտրությամբ կրթական հաստատության նոր ղեկավարի ընտրություն։ Ընտրությունը պետք է կայանար անցած շաբաթ, սակայն հետաձգվել էր։ Այսօր նախատեսված ընտրությունը լուսաբանելու համար այցելեցինք դպրոց, պարզվեց, որ անկոչ հյուրենք չենք կարող մասնակցել։ Պատճառն այն է, որ լրատվամիջոցը կարող է ներկա գտնվել ընտրությանը, եթե ընտրությունից 5 օր առաջ հայտագրված լինի դպրոցական խորհրդում։ Իհարկե չէինք զլանա կարգին հետևել, եթե նախապես իմանայինք նման պահանջի մասին, բայց որտեղից իմանանք, եթե խորհրդի կողմից տարածած հայտարարության մեջ այդ մասին ասված չէ։ Ինչևէ, մեր նկարահանող խումբն այդպես էլ չստացավ ընտրությունը լուսաբանելու իրավունք։ Առկախ մնաց միայն մեկ հարց. Այդ ինչ թաքցնելու բան կար, որ չթույլատրվեց ներկա գտնվել դպրոցի տնօրենի ընտրությանը, հատկապես որ ընտրությունը մրցակցային էր, որին մասնակցում էր տնօրենի պաշտոնի 2 հավակնորդ։